Բարի երեկո, Նոր Հայաստան TV եթերում նոր խաղն է։ Ես էլ չեմ թվարկի բոլոր այն առավելությունները, որոնք առաջանում են նոր խաղի եթեր հեռարձակման ընթացքում, որովհետև դուք արդեն գիտեք, որ տրամադրությունը միշտ բարձր է, գագաթնակետի վրա է, միշտ դրական էմոցիաներ են եւ միշտ հիանալի հյուրեր են մեր տաղավարում։ Հենց հիմա ձեր ջեր ծափարությունների ներքո ես կներկայացնեմ ձեզ բոլոր այն մարդկանց, ովքեր պատրաստական են այսօր ապահովելու ձեր բարձր տրամադրությունը, նրանք բոլորն էլ թատրոնի եւ կինոյի դերասաններ են, մասամբ կան մարդիկ, ովքեր նաև երգում են, չեմ ասի ով է, բայց նա նստած է աճից եւ մեջտեղում։ Ծափարությունները շարունակում ենք, որպեսզի ես ներկայացնեմ ինձանից ձախ նստած մարդկանց։ Վահան Միրաքյան, Ցողիկ Մարտիրոսյան եւ Սերմով Սիսյան։ Բարի երեկո եւ ինձանից աջ ծափարությունները նորից չեն դադարում։ Սամվել Դանիելյան, Նազիկ Բաղդասարյան եւ Կոնստանտին Կոզմանով։ Բարի, շատ բարի երեկո ձեզ իմ շատ սիրելի հյուրեր, ինչպես եք։ Շատ լավ։ Տրամադրությունը տեսնում եմ, որ լավ է։ Հարահերձ։ Ինչ ունեք մաղթելու միմյանց։ Մաղթում եմ, որ պարտվեք։ Ես չլսեմ։ Անկեղծ ասած պարտվելուց չտխրեք։ Մենք հաղթելու ենք։ Ես մաղթում եմ ձեզ հաճելի խաղ Ու դա չի քննարկվում։ եւ բարձր տրամադրություն։ Ես կլռեմ։ Դու հիշի։ Ես ուշադիր եմ լինելու։ Խարդախություն չեք անում, խնդրում եմ ուշադիր կլինեք։ Խարդախություն չտեսնեք։ Մենք իդեպ էստեղ ունենք ոստիկանություն, դրսում են, հա, նրանք հետևում են ամեն ինչ։ Արդեն նախորդ խաղերից 4 հոգի բանտարկված ունենք։ Տեղ ունեք, չէ՞ դեռ։ Դեռ ունենք մի հա, 20 հոգու էլ կարող ենք։ Համար այնտեղ Բայց ասեմ ձեզ մի բան, հա, իրանք մի քիչ ավելի շատ էին դավ կանում։ Դե մեծերին պետքա տեսնել, հարգել, եկեք նստեք հայրիկ ջան։ Այսինքն դուք հանդուրժով երիտասարդների դեմքով, հա, այդ ամեն ինչը հասկացա։ Դեռ կտեսնենք։ Կարևորը հոգով երիտասարդ։ Ասած ամենատարիքով մարդը եւ կնքեց մահկանացուն։ Լավ։ Քանի դեռ ոստիկանությունը չի խառնվել այս process-ի մեջ, կարծում եմ, որ ժամանակն է բարի անուններ որոշել ձեր թիմերի համար։ Որոշենք։ Դա ներկայացումներից ելնելով ինձ թվում է կարելի է մեր ներկայացումները Մենք որոշեցինք։ Մենք այն է Եվ այսպես։ Եվ քանի որ մենք ունենք մեր թիմում հրաշալի մի անձնավորություն, ով երգում է, պարում է, խաղում է եւ գեղեցիկ կին է, մենք մեր թիմի անունը դնում ենք Գեղեցկուհին եւ հրեշները։ Այո։ Գեղեցկուհին եւ հրեշները թիմն է խաղում այսօր։ Հույս ունեմ շատ ներքուստ, որ երիտասարդները գոնի կարճ անուն կմտածեն։ Շատ կարճ, մատնաչափիկ։ Մատնաչափիկը եւ գեղեցկուհին եւ հրեշները այսօր խաղան միմյանց։ Ես կարծում եմ, որ այս հաղորդումը հատկապես սիրով կնային նաեւ երեխաները։ Այո, որովհետև նրանց կողմից շատ եթե գաղտնիք եմ լացում։ Նրանք գիտեն, հիմիկվա երեխեքը ամեն ինչ գիտեն։ Այստեղ նաև իրենց կողմից շատ սիրված դերասաններ են, ովքեր հրամցնում են իրենց հրաշալի մանկական ներկայացումներ, նաև պատանի հանդիսատեսի թատրոնում։ Ձեր ջերմ ծափահարությունները տարեք ձեր երեխաներին միշտ հրաշալի մանկական ներկայացումների, դա միանշանակ չի քննարկվում, որ պետք է տանել երեխաներին ներկայացումների։ Թե չեք անջատեք հեռուստացույցը, գնացեք մի նայեք մեր հաղորդումը։ Լավ եմ ասում, չէ՞։ Շատ։ Լավ, ինչևէ, սկսում ենք մեր այսօրվա խաղը։ Ես արդեն անհամբերությամբ սպասում եմ տեսնեմ, թե ինչ է կատարվելու այստեղ։ Առաջին փուլ, ճակատամարտ, գնացինք։ Ճակատամարտ։ Այս մրցափուլին մասնակցում են թիմի բոլոր 3 մասնակիցները։ Նրանք պետք է կանգնեն մեկը մյուսի ետևից։ Բոլորի ճակատին գրված են բառեր։ Սկզբում պտտվում է դիմացի կանգնած մասնակիցը եւ կարդալով իր ետևում կանգնածի ճակատին գրված բառը փորձում է բացատրել այն, առանց այդ բառի արմատը օգտագործելու։ Մասնակիցները հերթով շրջվում են եւ կատարում նույն գործողությունը։ Անցնելով հերթի վերջ ստանում են նոր բառ եւ կրկին փորձում գուշակել այն։ Այս փուլում յուրաքանչյուր թիմին տրվում է 90 վայրկյան։ Ինչպես տեսնում եք գեղեցկուհին եւ հրեշները արդեն պատրաստ են խաղալու ճակատամարտ փուլը, ինձ մնում է միայն հայտարարել ժամանակի սկիզբը, պատրաստ եք, չէ՞։ Մենք պատրաստ ենք։ Ժամանակը գնաց։ Հասա։
անվերջ, չէ, անվերջ ինչ-որ տեղա, որ մենք հայտնվում ենք, անվերջ, շատ մեծ, չէ, այդ տառով է սկսվում հենց, Այո, Բանա, այս հետ եմ որ սենց միած սենց բան կա, սենց աղաճում է սենց ինքը սիրուն ծաղիկ ունի, հետո հանում է սենց մուրաբայի սարքում բաներ է սարքում, չէ, սենց ինքը սենց Այն որ խաղում են, հոլ, այո, ես եմ, բան, թատրոնում ինչ ես խաղում, յուրաքանչյուր, որ քեզ հանցնում են, դրանք ինչ են համարվում, ապրես։ Այո, ճիշտ է։ Լսի, որ բան է, սենց բացում է պատան, էդ ինչա, Դենց մի հատ հերոս կար է, բանը, Աշոտ Արցախյան իրա ֆոտո անուն ուներ։ Ինչ ա եղել։ Ինչ ա։ Մի րոպե։ կրկնվեց բառը, Սուզի։ Նույնն ա դրվել։ Ժամանակը գնում է արագացնել, մի քանի վայրկյան կավելացնեն։ Այն որ երկաթը կպնում է դրան։ Մագնիտ։ Ապրես։ Լսի, նայ, ուշად գնում է, ավտոբուսին մանա, ոչինչ երկաթը Տրամվայ, տրոլեյբուս։ Այո, ճիշտ է։ Ինչ։ Բան, Ժամանակը սպառվեց, բայց մի քանի վայրկյան ունենք։ Չկաց, հին կարած բարը բացատրեմ։ Մի քանի վայրկյան, արագացրեք։ Կարուսելը ինչ է անում։ Ապրես, այդ բառը հետ, ապրես։ Ճիշտ է, վերջ, ժամանակը սպառվեց։ Չեմ կարող։ Շատահարություններ։ Արա ինչ չես կարող բացատրել։ Արա բառարանը ինչ ասма չեմ կարող բացատրեմ։ Կոստյայի դուրս անեք կոստյայի։ Մենք մի բան չէինք նախատեսել, ոստիկանությունը կա, բայց ես մի քիչ ուրիշ դեպք կա, շտապօգնություն զա։ Ես վատ եմ, ճշման ապարատ։ Ասում եմ, ծերացել եք, էդ եմ ասում։ Ես ուզում եմ, որպեսզի մենք բոլորը շատ ջերմ ծափահարենք նրանց, որովհետև նրանք համ շոու արեցին, համ շատ հետաքրքիր խաղացին, համ նյարդեր քայքայեցին, ի վերջո բավական լուրջ արդյունք ունեցան։ 6 միավոր կարողացան թիմը եւ հիմա մարտահրավեր նետեցին նրանք ձեզ, ասեմ իմանաք։ Դիրքավորվեք, խաղում ենք ճակատամարտ, փուլը մատնաչափի թիմի հետ։ Ինչպես տեսնում եք այժմ արդեն ճակատամարտ փուլը խաղալու համար դիրքավորվել է մատնաչափիկ թիմը, տեսնենք թե ինչ արդյունք կունենան նրանք։ Ժամանակը գնաց։ Բանը, ես ինչա։ Բրոնց։ Այո։ Որ ակլորը չէ, այն մյուսը ածում է ինչ ա։ Ձու։ Դրանց Այո, ճիշտ է։ Քաղաքը չէ մյուսը, որ ապրում են։ Ասում եմ քաղաքը չէ, փոքրը։ Փոքրը, մարզը չէ, փոքրը։ Այդպես հմեկով ապրեք։ Բայց երկի։ Արի։ Ինչն է մարդու, որ ասում են կենթանու ինչ ունես։ Բնաս։ Այո։ Բանը, այն որ սենց բռնում ես ու խմում ես, չէ, ու խմում ես, я поднимаю свой бокал, ապրես, Բանը, ուշադիր, բանի մեջ ծովային չէ մյուսը, մյուսը, ապրես, Որտեղ են գնում կարդում։ գրադարան, Ճիշտ է։ կեչուպը չէ մյուսը, մայոնեզ, ապրես, ուշադիր, ապրես, ինչ եմ անում, ուր եմ գնում, ասել եմ կեչուպը չի, Շարունակեք, 10 վայրկյան ունեք։ Ինչ ես բերում, դիմումը չէ մյուսը, որ ես գնացել էի հիվանդանոց։ Ճիշտ է։ ասա, Հրամանատար։ գեներալ, զինվոր, Զինվորների ինչ։ Կարդ, այդպես ինչ հարավ։ Վերջ, ժամանակը սպառվեց։ Այդպես ինչ հորտար։ դասակ է, Կարացած բացատրել։ Չոր տարվա սկսվում ուզում Մի քանի բառով փորձեմ նկարագրել այն իրավիճակը, որը կատարվեց այստեղ առաջին փուլի ժամանակ, թե մեկ թիմի եւ թե մյուս թիմի կատարմամբ աննկարագրելի, անկրկնելի, անսպասելի,
անբռնած բոս նույնիսկ իրավիճակ էր մեր մոտ տաղավարում, որովհետև մենք հիանալի թիմեր ունենք այսօր, ես պատկերացնում հետո ինչ է կատարվելու։ Առաջին փուլը ամփոփենք եւ անցնենք առաջ, որովհետև երկրորդ փուլում մի խոսքով գժանոցա լինելու։ Քանի միավոր կարողացան վաստակել դիմացի թիմի նստած մասնակիցները, կարող եք գուշակել։ 9 այո, 9 միավոր վաստակեց մատնաչափի թիմը եւ այս փուլը ավարտվեց 9-6։ Բայց սա դեռ սկիզբն է, ամեն ինչ առջևում է, եկեք առանց հապաղելու անցնենք առաջ եւ խաղանք այս երեկոյի երկրորդ փուլը։ Սարդերեն սոխան, այս փուլը թիմերը խաղում են հերթով, սկզբում 1-1 թիմի մասնակից կանգնում է հաղորդավարի կողքին և ստանալով նրանից բառը կարդում է այն վերջից սկիզբ։ Թիմի մյուս մասնակիցները պետք է գուշակեն, թե ինչ բառ է գրված թղթի վրա։ Այն մասնակիցը, ով ճիշտ գուշակի բառը, հաջորդն է գալիս ստանալու իր բառը։ Նույն գործողությունը կրկնում են մյուս թիմի մասնակիցները։ Յուրաքանչյուր թիմին այս փուլում տրվում է 90 վայրկյան։ Դե ինչ, սկսում ենք սարդերեն սոխանք փուլը և առաջինը կխաղանք մատնաչափիկ թիմի հետ, խնդրեմ համեցեք։ Ձեզ պետք է բառերը վերջից սկիզբ կարդալ, ձեզ էլ պետք է գուշակել։ Վերջ, որևէ բացատրելու բան չկա։ Ժամանակը գնաց։ Ռուման շադ։ Դաշնամուր։ Ապրես։ Այո։ Ցիկականամաժրեգ։ Ինչ։ Ցիկականամաժրեգ։ Ժամանակակից։ Ապրես ժամանակակից։ Ռատար բհամ։ Ուշադիր, նայ։ Ռատար էբ մահ։ Համբերատար։ Ես ու վահանն ենք խաղում մենակ։ Նույթ ուն ակ ա պետ։ Պետություն։ Չէ։ Մի քիչ ուրիշ է։ Պետականություն։ Ապրես, ես երկու։ Ուրեմ, նույթ ու վեձարոն։ Նայ, նույթ ու վեձարոն։ Նորություն։ Նայ, նույթ ու վեձարոն։ Նորամուծություն։ Նորատևություն։ Այո, Վիտապա սեմ։ Սեմը մեծամիտ։ Մեծապատիվ։ Ժամանակը սպարվեց։ Ես 3 հատ ունեմ, մի հատը ձեր մոտ, հա։ Թողիկ դու էլ Ապրեք։ Գնա տուն դու։ Հիանալի են խաղում պարզապես մատնաչափիկ թիմի ներկայացուցիչները, նրանք կես բառից իրար հասկանում են, այդպիսի տպավորություն է։ 6 բառ կարողացան գուշակել, 12 միավոր այս փուլում վաստակեց մատնաչափիկ թիմը։ Հրաշալի է, ուրախ ենք։ Իգիտություն 12 միավոր, իգիտություն Ընդամենը 6 բառ, այո։ Դե ինչ, տեսնենք թե ինչ արդյունք կունենան գեղեցկուհին եւ հրեշները թիմի ներկայացուցիչները։ Համեցեք։ Դուք ամեն ինչ տեսաք եւ դուք ամեն ինչ գիտեք։ Կենտրոնանում ես Կոստյա ջան։ Գնացիք։ Ժամանակը գնաց։ Տսևրարապ։ Պարարվես։ Այ ապրես։ Էս իմ մոտ, ոչինչ։ Նույթու գնարաժ։ ասե։ Ժառանգություն։ Ապրես։ Ապրես, Կոստյա, ապրես։ Դու ես ուզում եմ ապրես։ Հեսա, միա։ Տիմացակսակ։ Կասկածամիտ։ Այո։ Ուշադիր հետևից։ Տեսեգզաժ։ Սուսը նորմալ։ Տեսեգզաժրա։ Սիկը։ Ոյ մոմոչը։ Կիսաշրջանագի։ Չէ։ Կիսաշրջանազգետ։ Կիսաշրջազգետ։ Այո։ Կիսաշրջազգետ։ Ապրես, Կոստյա։ Ուրեմն քիտրաբարդնա։
Ճիշտ է։ Բայց ես չեմ կարող, ես չեմ կարող։ Նայ, քանի Ռաբայիտ կլ Ռաբայիտ կլ Ներողություն։ Լկտի։ Չէ։ Չէ, ուշացեք։ Նավ նորից։ Ռաբայիտ ուշացակ, էլ չէ։ Լկտիաբար։ Ժամանակը, բայց հասցրեցին նաև լկտիաբարը, այո, հաշվում ենք վերջին վարկյանին հասցրեցին լկտիաբար բառը նույնպես ասել։ Ապրեք մեր թիմ։ Եվ հասցրեցին վաստակել այս փուլում 8 բար։ 12 միավոր, ևս 6 բառ, բացարձակ ռեկորդ այսօրվա խաղում այս փուլում, բացարձակ ռեկորդ, որովհետև 6 բառ իսկապես դեռ ոչ մի թիմ չէր կարողացել գուշակել, իսկ դուք կարողացաք 2 թիմդ էլ 6 բառ գուշակել, այս փուլը ավարտվեց ոչ ոքի, 12-12 հաշվով, Իսկ ընդհանուր եւ հաշիվը ընդհանուր հաշիվը կամփոփենք 3-րդ փուլից առաջ, իսկ 3-րդ փուլը մենք սկսում ենք հենց հիմա, գնացինք։ Բրավո։ Բռնենք խռենք ասֆալտին։ Այս փուլը երկու թիմերը խաղում են միաժամանակ։ Յուրաքանչյուր թիմից մեկական մասնակից մնում է իր տեղում, որպես գուշակող։ Մյուս երկուսը կապված ձեռքերով կարդում են առաջադրվող բառը եւ մոտենալով իրենց թիմակցին միաժամանակ փորձում են մնջախաղի միջոցով բացատրել այն։ Նախատեսված միավորները տրվում են այն թիմին, որի մասնակիցը ավելի արագ կգուշակի ցուցադրվող բառը։ Այս փուլը բաղկացած է երկու մասից։ Սկզբում ձեռքը կապվում են առջևում, հետո ետևում։ Ամեն մասի համար նախատեսված ժամանակը 90 վայրկյան է։ Ամփոփելով առաջին երկու փուլերի արդյունքները ունենք հետևյալ հաշիվը, ինձանից աջ կանգնած են գեղեցկուհին եւ հրեշները։ 18 միավոր ունենք նրանք այս պահին եւ մատնաչափի թիմը վաստակել է 21 միավոր։ Նրանք արդեն պատրաստ են խաղալու այս հիանալի եւ ամենաարագ փուլերից մեկն է սա մեր խաղի, նրանք դիրքավորված են, ինչ պետք է ասել, որ ձեռքերը դիմացը կապված ժամանակ դուք գուշակելու եք բառեր ուշադրություն, որոնք բոլորը սկսվում են ձ տառով։ Ձ։ Հասկացաք։ Ձեզ խնդրում եմ ուշադիր եղեք, ինքներդ նայեք այստեղ, որովհետեւ ես չեմ հասցնում մարդկանց մեկ-մեկ կանչել, ասել եկեք բառը նայեք նոր գնացեք։ Ժամանակը Գնաց։ Ուշադիր։ Ձիավոր։ Առաջին այս կողմից է։ Առաջ։ Ձյուր։ Այս կողմ մեկ-մեկ։ Ոչ խի։ Ձնագնդիկ։ Այս կողմն է ճիշտ է։ Ձուկ։ Այո, ձուկը հնչեց տեղի։ Թողի կարագիր արա։ Ձնեմար, չէ։ Ձեռնացու։ Օգնած։ Ձմերուկ։ Ձերը լինի։ Ձանձրույթ։ Այո, ձանձրույթն է այս կողմից հնչեց։ Ձնագնդիկ։ Ձյուր։ Չէ։ Ձմեր։ Ձմեր։ Այո, ձմերն էլ հնչեց։ Ձեր։ Դաստակ։ Բռունց։ Դա ճիշտ է։ Այս կողմից հնչել է։ Ասեց։ Ձկնորսն էլ է հնչել։ Ձայնը ստեղից հնչեց արդեն։ Թողիկ։ Ձավարն էլ հնչեց։ Ձյուկ։ Ձնեմար։ Չգիտեմ։ Հաջորդը։ Ձողիկ։ Այո, ձողիկն էլ հնչեց։ Վայ, չէ, ինչ ձողիկ։ Գիտեմ, ախպեր։ Փոխեք, հաջորդը։ Դողիկ։ Այո, հիմա այո։ Արագ։ Ձու։ Ձվածել։ Ժամանակը սարվեց և ունեց նաև ձվածեղը։ Էսի ձակն է, էսի մորն է։ Ձակը, արա ձակ, արա։ Ծափահարություններ, սա հիասքանչ տեմպ է պարզապես, մենք 14 բառ ունեինք նախատեսված այս փուլի այս հատվածում, որից 12-ը գուշակվեց, 7-ը գուշակեցին մատնաչափի թիմում և 5-ը գուշակեցին գեղեցկուհին և հրեշները, համապատասխանաբար, սա երրորդ փուլն է, անգամ 3, 15 միավոր և 21 միավոր, այս փուլի առաջին մասում միայն նրանք կարողացան վաստակել։ Հիմա մենք ձեռքերը կկապենք ետևում և կշարունակենք խաղալ այս հրաշալի փուլը։ Գնացինք։
Շարունակում ենք այս հիանալի փուլը, հիմա արդեն նրանց ձեռքերը կապված են ետևում, տեսնենք ինչ արդյունք կունենան նրանք այս ժամանակ, երբ ձեռքերը ետևում են եւ ավելի դժվար է ցույց տալ որևէ բան։ Այս փուլի այս հատվածում դուք պետք է գուշակեք բառեր սկսվող ն տառով։ Ն։ Լսեք, ժամանակը գնաց։ Դարդի։ Ճիշտ է։ Nasıl? Çıkalım. Napasta kiçaysi. Ne? Nabasti. Nasta lav. Nava las. Lasta nav. Yes, hacı. Nav. Nazan. Banari. Naxan. Բայց ես ու Վահանը պիտի գնայի։ Գնացեք, ոչինչ ինչ անեմ, դուք արդեն ամեն ինչ խառնել եք։ Նորա ջևություն։ Շարժում են չգիտեմ, ինչ ես անում։ Նախավարժանք։ Ճիշտ է։ Նախանդ։ Նախատինք։ Նզովյալ։ Նորացու։ Ճիշտ է։ Նազանի, համես։ Նուր։ Նուրբը հնչեց այս կողմից։ Նետահան։ Նետել։ Տերջ, ժամանակը Այս մարդը արվեց։ Նետաձիկա, նետահար։ Էսի նկարի։ Նետաձիկ։ Գիտեք, երևի լավ էր, որ ինչ որ տեղ լավ էր, որ այս փուլը ավարտվեց, որովհետև եթե այս փուլը ունենար երրորդ հատված, ինձ միանշանակ ստեղից տանելու էին բժիշկները եւ պարզ չի թե ուր 4 բառ եւ 3 բառ կարողացան այս փուլի երկրորդ հատվածում գուշակել թիմերը համապատասխանաբար 12 եւ 9 միավոր այս փուլը ավարտվեց ընդհանուր առմամբ 33-24 հաշվով հոգուտ մատնաչափիկների մենք շարունակում ենք եւ խաղում այս երեկոյի 4-րդ փուլը Վարպետ քշի Այս փուլը թիմերը խաղում են հերթով։ Ամեն թիմ ընտրում է իր վարորդին, որը նստելով աթոռին վարում է մեքենան։ Մյուս երկու մասնակիցները հերթով մոտենում են նրան եւ փորձում բացատրել, թե ուր պետք է գնալ։ Այս փուլում ամեն թիմին տրվում է 90 վայրկյան ժամանակ։ Ամփոփենք նախորդ 3 փուլերի արդյունքները։ Գեղեցկուին եւ հրեշները ունեն 42 միավոր եւ մատնաչափիկ թիմը ունի 54 միավոր։ 12 միավորի տարբերություն է, սա 4-րդ փուլն է և յուրաքանչյուր ճիշտ պատասխանը 4 միավոր է, այսինքն այս փուլում 3 ճիշտ պատասխան եք ետ կարելի է ասել նրանցից, այնպես որ ամեն ինչ կարելի է շտկել։ Հիմա ես առաջարկում եմ, քանի որ մեզ մոտ երբեմն լինում են բողոքներ թիմերի կողմից, վայ մեզ հեշտ բառեր էիք տվել, իսկ մեզ դժվար, ես ունեմ երկու այսպիսի թերթիկ, մեկը նախատեսված է մեկ թիմի համար, մյուսը մյուս թիմի համար։ Ես առաջարկում եմ, ես այսպես խառնեմ նրանք, խառնեմ, եւ դուք ձեզ այնց յուրաքանչյուրը պարզապես ցույց տվեք։ Ահա, վերջ, սա ձերը կլինի, սա ձերը դնում եմ այստեղ, քանի որ սկսում ենք ձեզ հետ այս անգամ։ Այո, այս անգամ սկսում ենք ձեզ հետ։ Ով է լինելու ձեր վարորդը։ Ոնց չի երևում։ Սամվել ջան, համեցիք, դուք էլ համեցեք այստեղ։ Կարծում եմ արդեն հասկացել եք, որ ձեզ պետք է գնալ եւ բացատրել այն վայրերը, որոնք այստեղ գրված կլինեն։ Այո, 90 վայրկյան ժամանակ։ Սամվել ջան, անպայման կվարեք մեքենան, չկանգնեք ոչ միտեղ, որպեսզի հանկարծ վթար տեղի չունենա։ Իսկ շարժվել պետք է։ Ժամանակը գնաց։ Վարպետ բարև։ Բարև։ Չի Բաշար ալ-Ասադի երկիրը։ Որ ռմբակոծվել է, պատերազմը, որ Չէ, արաբական երկիրը, Արաբական Սիրիա։ Այ ապրես։ Հասել ես որ ինչ պատողը։ Բարև ձեզ,
միած քսը գիտեք որ են գնում ասում եմ որ ցած արձաններ կա միած կոտո միած տկրոր միած մարդ Այո։ Ապա փողը։ Չի, Արամ Խաչատրյանի Արսանի մոտ է։ Արամ Խաչատրյանի օպերա։ Այո։ Կարենցես, միած քսը գնանք ֆուտբոլ խաղանք։ Ստադիոն։ Չէ, ավելի տենց ինքը ինչա։ Բանա, ինքը ստադիոնա։ Հա, ո՞նց է կոչվում։ Ախպեր քսի գնում ենք ֆուտբոլ խաղալու։ Բայ, յա։ Գնա։ Հոբար ջան, պետք է թռեք եզեր։ Ընդ մի հատ բան կա, մոլորակ։ Կա երկիրը, Այո։ Ապա բարև դες։ Միած կանգնեք իջնանք։ Կանգնել եմ ինչի։ Հա, էդի ինչա։ Էդի ինչա։ Կանգա։ Այո։ Ես տեր հայրն եմ, մի հատ գնաց մեր տոներ։ Այո։ Էվոր տավուսը բարև դες։ Էվոր տավուսը գնում ես տավուսի մարզում ով է, ինչա, ինչ երկիր է, օդա, պետք է ինչա, ինչա։ Չէ, քաղաքը, ինչա, ինչ քաղաքը։ Չէ, ինչ քաղաքը։ Նոյմերա։ Բան են ջուղը, ինչ են ջուղը անունը։ Բան են ինչա բերթաչ։ Արի, բայ։ Գնում եմ գիտես որտե երազ գործարան։ Այո, ճիշտ։ Ժամանակը սպառվեց, բայց գործարանը հասցրեցիք գուշակել, նստեք Ասել խնդրում ենք եմ։ իջնենք։ Շնորհակալություն։ 7 բառ հասցրեցիք գուշակել, 7 վաստակեցիք 28 միավոր այս փուլում, այո, 28 միավոր վաստակեց Գեղեցկուհին եւ հրեշները թիմը այս փուլում։ Հիմա տեսնենք թե ինչ արդյունք կունենան մատնաչափիկները։ Ով է ձեր վարորդը։ Ամենավարորդը։ Վարորդ դիրքավորվեք։ Ես փոխեմ Այնքան դժվար է քշել այս պայմաններում։ Այնքան դժվար է։ Դեմի ամորտիզատորներ փոխվել։ Եվ ժամանակը Կողքը տարի։ Չէ, այս կողմից գնանք։ Ժամանակը գնաց։ Գնանք մեր տուն ինչ։ Գնում ենք մեր տուն, դու իմ ինչն ես։ Ապրես։ Այո։ Գնանք մի հատ հանգստանալու որտեղ։ Լոխապ։ Այո։ Գնում ենք Բաղրամյանի կողքերը, որ աղջիկ տղան դեղ են, որտեղ է։ Սիրարների այգի ցավոտան։ Ճիշտ է։ Ապրես։ Ինչ դաշտ են գնում, որ բանը Քուրիկ ջան, ինչի մի հատ ես ասում։ Elə որ գնում ենք, գազանամատով ուղիղ գնում ենք ուր։ Ավան։ Ապրես։ Այո։ Այն որտեղ վարվեց, որ կենթայիները բան եղավ, որտեղ վարվեց։ Ավստրալիա։ Այո։ Ուրեմն Սևանցիների, 4 Սևանցիների մոտ են գնում աղբերը։ Նորա դու զավ։ Չէ, մյուսը։ Ճավար։ Սևանը լիշ չի, ինչա։ Ծովը գյուղ։ Ապրես, ապրես։ Գնանք մի հատ են հայտնի Ֆրանսիայի թանգարանը գնանք։ Լուվր։ Այո։ Գնանք Պարտանի հանդիսատեսի բուֆետ, Ուրիզև, Ճաշարան։ Ճիշտ է։ Գնանք մի հատ բան պետք է պաշտպանենք, որ Հատարան ես Հա, գնում Դե որ ջրի վարդը չեմ տալու, այն մուտի վարդն եմ տալու ապրես։ Այդ ուր են գնում։ Էլեկտրոցենտրալ։ Ճիշտ է։ մի հատ գնանք հմայվենք արձաններով ուր են գնում, որտեղ ասենք Հովանես Թումանյանի ինչ։ Թանգարան։ Ճիշտ է։ Ախպեր փող չունեմ գնամ Երևանի հիվանդանոց։ Կարած քշեցուր, հիվանդանոց չեն գնում, այն որ ջրի ասան։ Պոլիկլինիկա, ախպեր ջան։ Գնանք մի հատ բան առնենք, ինձ են որ գլուխը ցավում է, ուր են գնում։ Այո, գնանք։ Այն որ սարսարում են, ընդ է ախպեր, Գորիսի ճանապարհին է։ Ինչ։ Այսա։ Ժամանակը սպառվեց։ Ավանը եղել է։ Ավանը եղել էր եւ գուշակում։ Հարկայինը չէր։ Հա, բայց չէր գուշակում։ Այդ ժամանակ էր որ ասեց իջեք մեքենայից, դրա համար առաջարկեցի դա, բայց բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հանձնեք ինձ ղեկը։ Չեմ կարող, սա ինձ ոնց է փառքի մոտիվա վերում։ Հա, ձուլվել եք ղեկի հետ, հա։ Ասեք 420, հա, երևի։ Ինչքան։ Ես ասեմ ձեզ, ես ունեմ ընդհանուր առմամբ 15 բառ այստեղ, որից ընդամենը մեկը հարկայինը դուք չգուշակեցիք, մնացած 14-ը դուք գուշակել եք։ Ֆանտաստիկա, հիասացել։ Գնացեք, հա։ Այսինքն դա նշանակում է, որ մատնաչափիկ թիմը կարողացավ այս փուլում վաստակել ուշադրություն 56 միավոր։ 56-ով 28 ավարտվեց այս փուլը։ Մեզ մնաց խաղալ վերջին 5-րդ փուլը, որից առաջ կամփոփենք արդյունքը, տեսնենք թե ինչ է կատարվում այս խաղում թվերի հետ։ Ինձ թվում է մենք արդեն եռանիշ թվերի ենք հասել։ Դե ինչ, խաղում ենք ամենազվարճալի փուլերից մեկը, 0 քաշի, լավ չի լսվում։ Գնացինք։ 0 քաշի, լավ չի լսվում։
Այս փուլում թիմի մեկ մասնակից կլինի ականջակալներով եւ չի լսի ոչինչ։ Մյուս երկուսը զսպաշապիկներով։ Զսպաշապիկներով մասնակիցները կփորձեն շրթունքներով բառն այնպես արտասանել, որ թիմակիցը կարողանա գուշակել այն։ Այս փուլում ամեն թիմին կտրվի 90 վայրկյան։ Բացարձակ ռեկորդների երեկո է այսօր նոր խաղում, դեռ վերջին փուլը ունենք խաղալու, իսկ հաշիվը արդեն անցել է բոլոր սպասված արդյունքները, մեր նախորդ խաղերի հաղթողները նույնիսկ սուպեր խաղը հաղթելով չէին հասել այն արդյունքին, որը ունի մատնաչափիկ թիմը, 110 միավոր ունեն նրանք արդեն։ Ֆանտաստիկ է, բայց ես ասեմ, որ ձեր արդյունքը պարտվողների կարգավիճակում միևնույն է ֆանտաստիկ է, որովհետև մենք ունեցել ենք թիմեր, որոնք հաղթել են ձեզնից ավելի ցածր արդյունքով 53-ով, 54-ով հաղթողներ ենք ունեցել։ Այս մարդիկ արդեն 70 միավոր ունեն, բայց պարտվում են, դուք հասկանում եք, ինչ է կատարվում այսօր այս տաղավարում, սա ֆանտաստիկայի շարքից է, ես ակնկալում եմ այս փուլից այն ինչ դեռ մենք չենք տեսել այս մի քանի տարիների ընթացքում ինչ գոյություն ունի այս հաղորդումը, ես արդեն համոզված եմ դրանում, դրա համար անհամբեր եմ, ես արագ միացնում եմ երաժշտությունը, բարձրացնում եմ ձայնը, մի րոպե, կարելի է վերադարձել Սերժան։ Բարձրա, գիտեմ, ժամանակը գնաց։ Տանգո, տանգո, տանգո։ Ինչ տանգո, տաթո, տանգո, լոհալ, չգիտեմ, գնա, ռադը։ Նազդ, պիստակ, նազդ, բռնած, նազդ, նստած, ռադեղի, բանաստեղծ, պատասխան, բանաստեղծ, նաստեղծ, մասնակից, բանաստեղծ, Պլասմաս, բանաստեղ, բալկոն, մոխրաման, մոխրաման, պորտապար, կակու, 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 այո, լանջ, դաշտ, լանջ, կուրտ, այո, ուտես, այո, բազուկ, մասուկ, բազուկ, այո, կամուրջ, համպույր, կամուրջ, համո, սմբատ, երեք շապիկ, ինչ է, շապիկ, ժամ, շապիկ, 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 շուն, շապիկ, Այն չգիտեմ, տապի, յուղ, զուգ, հող, մուկ, ժամանակը սպառվեց, կապարություններ թող հնչեն նրանց համար, որովհետև եվս 25 միավոր կարողացան նրանք վաստակել այս փուլում, 5 բառ գուշակեցին և արդյունքը այս պահին 135 միավոր է։ Երկու խաղում 4 թիմ միասին կարող է այսքան արդյունք չհավաքել։ Վերազգեստավորենք թիմերը և խաղանք գեղեցկուին և հրեշը թիմի հետ տեսնենք, միգուցե բոլոր 15 բառերը գուշակենք և կարողանանք ինչ իմանալ։ Շատ առաջ է մատնաչափիկ թիմը միավորներով, բայց դուք դեռ այսպես անհավանական, բայց շանսեր ունենք։ Տրամադրվեք և շատ հետաքրքիր և արագ փորձեք խաղալ այս փուլը։ Ժամանակը գնաց։ Հետ, գազ, ձայն, գազ, Բելղուդ, Շամպուր, գրոհքես, Որդարովը, ուռը, ատում եմ քեզ,
Գարի։ Գարգին։ Գարի։ Չգիտեմ որը։ Գարգին։ Չէ բառով։ Չէ, նորմալ ասա։ Գարի։ Ասա դες անում նորմալ ասա։ Ես գնամ տուն։ Հոստատան։ Հոստատան։ Ապրես։ Ժամանակը սպառվեց։ Խոսա։ Խոսա։ Սամոն ասում է նորմալ դու։ Ոսյա ճապուր։ Հաղեմ գնում։ Եկեք ինձ խնդրում եմ նա։ Հոստատանը նորմալ ասեց։ Փակում։ Երկու բառ կարողացան նրանք գուշակել եւ վաստակեցին այս փուլում 10 միավոր։ Դուք պատկերացնում եք 80 միավոր վաստակեց այս թիմը, եկեք ծափահարենք նրանց շատ բարձր։ 80 միավորով նրանք պարտվեցին, չկարողացան հաղթել, այդպիսի բան չէր եղել դեռ մեր խաղում։ Արգարջան սերնդափոխություն։ Իսկ մեր այսօրվա հաղթողները 135 միավորով բացարձակ առաջատարներն են այն բոլոր խաղերի, որոնք մինչ այժմ եղել են։ Դուք բացարձակ առաջատարներն եք եւ ամենահավանական հավակնորդները մեծ խաղի։ Էնպես որ պատրաստվեք, գնացեք տուն եւ պարապեք։ Դե ինչ, հիմա մենք կհանձնենք նվերները, իմիջայլոց ասեմ ձեզ, որ դուք 80 միավորով, նույնիսկ այսօր պարտվելով, նույնպես համարվում եք հավակնորդ մեծ խաղի տասնյակի։ Որովհետև 80 միավորը հաղթողների մեջ նույնիսկ մինչ օրս միևնույն է լավ արդյունք է։ Էնպես որ շատ հնարավոր է որ դուք ընդգրկվեք։ Մենք կխաղանք սուպեր խաղը հաղթող թիմի հետ քիչ անց։ Գնացինք։ Սուպեր խաղ։ Սուպեր խաղը խաղում են հաղթող թիմի երկու մասնակից։ Նրանցից մեկը կանգնում է մեջքով էկրանին, իսկ մյուսը դեմքով։ Էկրանին դեմքով կանգնած մասնակիցը, կարդալով էկրանի վրա գրված բառը պետք է այն բացատրի թիմակցին, առանց այդ բառի արմատ օգտագործելու։ Մեջքով կանգնածը պետք է գուշակի բոլոր բացատրվող բառերը, բայց կրկնելով նաև նախորդները ճիշտ հերթականությամբ։ Բոլոր 10 գուշակված և ճիշտ հերթականությամբ ասված բառերի համար թիմը կստանա բոնուսային միավորներ, որոնք կգումարվեն խաղի ընթացքում արդեն վաստակած միավորներին։ Ավելի բարձր, որովհետև մենք հենց հիմա հաղթող թիմին հանձնում ենք մեր գործընկեր Artus Jewelry ընկերության կողմից այս նվեր քարտերը։ Artus Jewelry-ն հանդիսանում է ամենաբարձրակարգ, բարձրորակ և բարձրաճաշակ ոսկյա և արծաթյա զարդերի արտադրող Հայաստանում։ Այցելեք Dalma Garden Mall ոսկու սրահ և գտեք Artus Jewelry խանութ սրահը, որտեղ և կարող եք ձեռք բերել այս ամենը։ Հիանալի այս քարտերը ձեզ։ Շնորհավորում եմ։ Իսկ հիմա սուպեր խաղ, որտեղ արդեն ռեկորդակիր 135 միավոր ունեցող թիմը հնարավորություն ունի ևս 20-ը գումարելու իր ունեցած արդյունքին եւ եթե դուք 155 միավորով գնաք այստեղից, կարծում եմ, որ մյուս թիմերը էլ չեն գա։ Ուղղակի էլ չեն գա։ Սուպեր խաղն են խաղում մատնաչափի թիմի հետ, որոշել եք ովքեր են խաղում, դիրքավորվեք։ Պարզ չի, ինձ պարզ էր արդեն։ Դե ինչ տեսնենք թե վերջնական ինչ արդյունք կունենա մատնաչափի թիմը, արդեն նույնիսկ չգիտեմ, մատնաչափիկ ասելն էլ է մի տեսակ անհարմար ձեզ։ Ժամանակը գնաց։ Այն որ երկաթի վրա ինչա կապում։ Ժանգ։ Ինչա։ Ժանգ, ժամ։ Չէ, երկար։ Ժանգ, ժամացույց։ Այո։ Երկաթի բարակ երկաթ է, որ տանիքներին դնում են։ Ժանգ, ժամացույց, ժեշտ։ Ճիշտ է։ Են հին ավտոները, լադայի հին ավտոները, 06 ջորին, ինչ են։ Ժանգ, ժամացույց, ժեշտ, ժիգուլի։ Ճիշտ է։ Սարի փոքրը։ Ժանգ, ժամացույց, ժեշտ, ժիգուլի, ժայր։ Մայրաքաղաքն է, որտեղի, Տեր Աստված, Շվեյցարիայի։ Ժանգ, ժամացույց, ժեշտ, ժիգուլի,
Ժայր, Ժնև։ Ճիշտ է։ Ինչ հարսանիք ինչի ժամանակ Պուշկինի փոքրիկ ողբերգությունները։ Ժանգ, ժամացույց, ժեշտ, ժիգուլի, ժայր, Ժնև, ժանտախ։ Ապրես։ Մետրոյի ինչ 100 դրամանոց։ Ժանգ, ժամացույց, ժեշտ, ժիգուլի, ժայր, Ժնև, ժանտախ, ժետոն։ Այո, ինչ դա ցույց տալիս սա։ Ժանգ, ժամացույց, ժեշտ, ժիգուլի, ժայր, Ժնև, ժանտախ, ժետոն, ժամ։ Վերջինը։ Շամ։ Ժանգ, ժամացույց, ժեշտ, ժիգուլի, ժայր, Ժնև, ասա։ Ժանտախ, ժետոն, ժամ, ժանիկ։ Անկեղծ ասած, ժամանակը սպարվել էր, գիտեք որտեղ, երբ որ արդեն Ժանիկը գուշակելու ընթացքում գիտեք երկրորդ, երրորդ բառի վրա սպարվել էր, բայց ես իրավունք չունեի դադարեցնելու այս հրաշքը։ Սուպեր խաղը նրանք նույնպես հաղթեցին 155 միավորով ավարտում են այսօրվա խաղը։ Դուք կարող եք իրար շնորհավորել, Բառեր չեմ գտնում ուղղակի նկարագրելու այն ինչ կատարվեց այսօր մեր տաղավարում, սա աննկարագրելի է եւ անկրկնելի։ Մենք անպայման կհանդիպենք այսօր այսքանը, առայժմ